Տանձուտ գյուղին եմ։ Ինչ եք վաճառում, ինչ մթերք։ Եմիշ, բադրջան։ Ինչքան եք վաճառում։ 150 եմիշը, 300 բադրջանը։ Որակը ինչպես եք գնահատում։ Որակը երևում էլի, որակ գնից բարձր։ Անցած տարվա համեմատ ինչ փոփոխություններ եք։ Չէ, նույնն է, գնային առումով նույնն է։ Նույնն է։ Էս ապրանքը նույնն է, ասենք, համեմ պամիդորը չէ, օրինակ։ Իսկ որ ռուսական շուկա հիմա չեն արտահանում, արգելափակումներ են կիրառում Ռուսաստանը, ձեր վրա ազդեցությունը ինչպես է թողել։ Ինչ ազդեցություն եք դուք կրում դրանից։ Դե ջերմոցի պամիդորը մի քիչ տուժանք։ Հա։ Շատ էժան վաճառեցինք։ Ինչքան եք վաճառել օրինակ։ 100 դրամ, 80 դրամ։ Անցած տարի ինչքան էիք վաճառել։ 200, 250։ Իսկ շատ եք չարչարվում մինչև։ Որ չչարչարվեն գլես, իրան պաշտպան չի լնում։ Գոհ եք, բայց եկամտից գոհ եք լինում։ Մի որ դժգոհ ենք, ինչ դանենք։ Օրինակ, ինչքան հողատարածք եք մշակում, ինչքան հեկտար հողատարածք եք Չէ, մշակում։ հեկտար չի։ Հեկտարի չի հասնում։ 4000 մետր հողա ազատ տարածք։ Երկու հատ էլ ջերմոց։ Բերքից գոհ եք։ Բերքը լավ է։ Լավ է եղել։ Ուրիշ էլի ինչ որ բան վաճառում եք, թե մենակ սեղ, բադրջան։ Դե պամիդորներ արդեն պամիդորը վերջացել է մերը։ Մնացել մի ռես հավաքեմ, թե չէ։ Էտա։ Իսկ պետության կողմից աջակցություն տեսնում եք, դուք գյուղացուն աջակցություն կա։ Այս տարի, չէ, այս տարի որ ինչ աջակցություն։ Անցած տարի ցրտարարության համար աջակցություն եղավ։ Փոխհատուցում ա եղել։ Հա։